Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի ուղիղ եթերում, զրուցելու ենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտպան Արթուր Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Վարչական դատարանը բավարարել է գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի միջնորդությունը, համաձայն որի վերջինս շարունակելու է իր պաշտոնավարումը, մինչև դատարանի կողմից վերջնական վճռի կայացումը։ Հիմա խնդրում եմ բացատրեք հանրամատչելի կերպով, որպեսզի հեռուստատեսողին շատ պարզ լինի, ինչի մասին է ասում դատարանի վճիռը։ Շատ լավ, ուրեմն ինչպես գիտենք, մարտի 10-ին վարչապետը հայտարարություն արեց, որ իրավունքի ուժով պարոն Գասպարյանը այլևս չի հանդիսանում ԶՈՒ գլխավոր շտաբի պետ, և պարոն Գասպարյանն էլ իր հերթին հայտարարեց, որ իրավական ճանապարհով կգնա հարցի լուծանը և խախտված իրավունքների վերականգնման համար կդիմենք դատարան։ Եվ այդպես էլ արեց, մենք փաստաբանական խումբը, պարոն Օրբելյանը, ես և Շուշան Ստեփանյանը փաստաբանական խմբով պատրաստեցինք մի քանի հայցեր։ Ինչու մի քանի հայցեր, որովհետև այս իրավական թնջուկը նոր է, այսինքն իրավական պրակտիկա այստեղ չկա, չկան դատական նախադեպեր, և այս հարցի համար մի քանի ուղղությամբ մենք աշխատեցինք, մի քանի տեսակ հայցեր ներկայացրեցինք։ Առաջինը ասեցինք, որ քանի որ մեր կարծիքով սահմանադրությունը չի նախատեսում հնարավորություն Հանրապետության նախագահին վարչապետի առաջարկության պաշտոնից զրկել գլխավոր շտաբի պետին, ապա ակտը ընդունվել է փաստորեն մի մարմնի կողմից, որը նման իրավահություն չունի, ինչն էլ հանգեցնում է ակտի առվոչինչ լինելուն, այսինքն չի կարող այդպիսի ակտ լինել, առվոչինչ է ակտը, և դիմեցինք դատարան խնդրելով ճանաչել ակտը առվոչինչ լինել։ Մյուս հայցը վերաբերում է նրան, որ եթե նույնիսկ սահմանադրության 143 հոդվածը, մեկ այլ հոդված, վերաբերելի է գլխավոր շտաբի պետին, այդ հոդվածով ասում է, որ բարձրագույն սպայակազմին պաշտոնից նշանակում և ազատում է Հանրապետության նախագահ վարչապետի առաջարկությամբ։ Եվ մենք ասացինք, եթե տեսականորեն օրինակ մենք դրա այդ համամիտ չենք, բայց եթե դատանը գտնի, որ այդ հոդվածը կիրառելի է տվյալ դեպքում, ապա այնուամենայնիվ իրավունքի ուժով այս ստեղծված ընդունված ակտը, պարոն Գասպարյանի պաշտոնից ազատման ակտը, միևնույնն է անվավեր է, քանի որ ընդունվել է օրենքի խախտմամբ, կամայական ակտ է, հիմնավորված ակտ չէ, ընդունվել է ազատ կարծիքի արտահայտման դեպքում, ընդհացակարգը չի պահպանվել, օրինակ պաշտպանության նախարարը համապատասխան միջնորդություն չի ներկայացրել վարչապետին, որ վարչապետն էլ Հանրապետության նախագահին ներկայացնի, այսինքն ընդհացակարգերը են խախտվել, հետևաբար ակտը անվավեր է։ Այս երկու հայցերը մակագրվեց պարոն Պետրոսյանին, երկու հայցերն էլ նույն դատավորին էր մակագրել համակարգը, պարոն Պետրոսյանը երկու հայցերն էլ վերադարձրեց, նշելով, որ մենք այստեղ գործ չունենք ակտի հետ, չկա ակտ, ակտ ըստ էության իրավունքի ուժով չի ընդունվել, այլ մենք խոսք ունենք, այլ կա փաստ, որը իրավունքի ուժով հաստատվել է, և այդ փաստը Օնիկ Գասպարյանի պաշտոնից ազատման փաստն է։ Եվ եթե պարոն Գասպարյանը դիմում է դատարան իրավունքի պաշտպանության համար, պետք է մեկ այլ տեսակի հայցով դիմի, իրավահարաբերության բացակայության հայցով, հիմա կասեմ դա ինչ է։ Եվ փաստաբանական խումբը բնականաբար շատ արագ, քանի որ այս օրերի նույնիսկ ժամերի հարցեր, շատ արագ կազմեց երրորդ հայցը, ներկայացրեց դատարան, և հետևյալը դատանից խնդրեց, որպեսի դատանը ճանաչի, որ չկա իրավունք, չկա որևէ իրավահարաբերություն վարչապետի նախագահի և պարոն Գասպարյանի միջև, առայն որ վարչապետը իր առաջարկությամբ նախագահը, վարչապետի առաջարկությամբ նախագահը կամ նույնիսկ իրավունքի ուժով կարող են պարոն Գասպարյանին աշխատանքից ազատել։ Եվ մենք նաև դատարանին խնդրեցինք, որպեսի հայցի ապահովման միջոց կիրառի, դա այն է, որ ժամանակավորապես օրինակ դատարանը բավարարում է հայցը, մի տեսակի հայցի ապահովման միջոցի, հաշվի առնելով այն, որ եթե այդ պահին ժամանակավոր բավարարում չլինի, ոչ մի բան չլինի, կարող են այնպիսի զարգացումներ լինեն, որ հետագայում նույնիսկ դատարանը, եթե մեր հայցը բավարարել, միևնույնն է Օնիկ Գասպարյանի իրավունքները չվերականգնեին։ Օրինակ դատարանը պարզ նշեց, քանի որ պարոն Գասպարյանը ունի 5 տարվա ժամկետ պաշտոնավարելու օրենքով, անընդմեջ ժամկետ ունի պաշտոնավարման, և եթե հիմա հայցի ապահովում չլինի և մեկ այլ անձ նշանակվի պարոն Գասպարյանի տեղը, ապա պարոն Գասպարյանի այդ իրավունքը 5 տարվա պաշտոնավարման, անընդմեջ պաշտոնավարման, անդառնալի օրենք խախտվի և չի վերականգնվի, սա մի պատճառ է։ Եվ դատանը դրա համար որոշեց բավարարել մեր հայցի ապահովման միջոցը և ժամանակավորապես բավարարեց մեր հայցը։
նշեց, որ չկա, այո, ճանաչում եմ առայն, որ չկա իրավա հարաբերություն վարչապետ նախագահ պարոն Գասպարյանի միջև, որը կվերաբերվի պարոն Գասպարյանի պաշտոնանկությանը, այսինքն կարճ ասած վարչապետը չի կարող առաջարկել նախագահին, նախագահն էլ իր հերթին չի կարող ազատել պարոն Գասպարյանին, կամ եթե անգործություն էլ է ցույց տալիս նախագահ իրավունքի ուժով, չի կարող պարոն Գասպարյանը ազատվել։ Հիմա եթե սա հաստատում է դատարանը, նույնիսկ ժամանակավորապես մինչև ըստ էության գործը քննի եւ վերջնականակ կատարվի, եթե սա հաստատում է, նշանակում է ինչ գործընթաց մինչև այս եղել է, չենք կարող վերագրել որպես պարոն Գասպարյանի պաշտոնանկություն, որովհետև դատարանը հստակ ասել է, չկա նման հարաբերություն, բնության մեջ չի կարող լինել, որպեսզի վարչապետը առաջարկի նախագահին, նախագահը կարողանա ազատել պարոն Գասպարյանին։ Ինչից է այդ դեպքում առիթավորվում, այսպես թույլ տվեք ասել, կառավարությունը եւ իր պարզաբանան մեջ փորձել խաղարկել իրավահարաբերության բացակայություն այս եզրույթի, ինչի վրա հիմնվում, որ այսպեսի բան է ասում։ Տեսեք, նախ կառավարությունը չի, կառավարության աշխատակազմն է, ոչ վարչապետի, ոչ թե կառավարության, այլ վարչապետի աշխատակազմն է նման դիրքորոշում հայտնել, չգիտեմ անհատապես կոնկրետ ով, ինչ են ասում իրենք, ասում են իրավունքի ուժով կա ակտ, որով ազատվել է պարոն Գասպարյանը, սա ոչ այլ ինչ է, քան ասել, որ մենք չենք ընդունում դատական ակտը եւ չենք կատարում դատական ակտը։ Կարող է կառավարության աշխատակազմը, ինչպես նաև այլ անձինք կարող են ենթադրություններ անել, կարծիք հայտնել, ինչ որ ձևով մեկնաբանություններ անել սահմանադրությանը, բայց եթե նույն հարցին անդրադարձել է դատարանը, նույն սահմանադրությունն է մեկնաբանել դատարանը, օրենքներն է մեկնաբանել դատարանը եւ եկել է այն համոզման եւ ակտ է ընդունել, որ չկա նման իրավահարաբերություն պարոն Գասպարյանին գործից անելու, որևէ այլ անձ չի կարող դատական ակտը անտեսել, դնել մի կողմ եւ ասել, չէ, միևնույնն է, մենք գտնում ենք, որ պարոն Գասպարյանը աշխատանքից ազատվել է, դա նշանակում է ակտը չկատարել, հետագայում ճիշտ ասած ավելի ակտիվ կհասկանանք ակտի չկատարման խնդիր կա թե չէ, որտեվ հիմա ընդամենը դիշքորոշում է հայտնած, կոնկրետ ակտիվ քայլեր չկա, իսկ պարոն Գասպարյանը, ինչպես գիտենք, այսօր առավոտվանից իր լիազորությունները ստանձնել է, 8:30-ից գտնվել է գլխավոր շտաբում, ամբողջ օրը աշխատել է, մենք գիտեք զորավարժությունների մեջ ենք, 16-ից 20-ը բավականին ծանրաբեռնված գրաֆիկով աշխատում է եւ չկա խոչընդոտ, որը արգելի, հա, ինչ որ մեկը կամ ինչ որ մի չգիտեմ երևույթներ դեռևս չկա, որ պարոն Գասպարյանին արգելեն կամ խոչընդոտ են իր լիազորությունները իրականացնելը։ Շատ լավ, համեցեք։ Մյուս կողմից էլ բնականաբար պարոն Գասպարյանը պարտավոր է իր ծառայությունը իրականացնել, զինվորական ծառայությունը շարունակել, այն էլ ռազմական դրության ժամանակ, հակառակը եթե անի, պասիվություն ցույց տա դատարանի ակտի դեպքում, նույնիսկ քրեական պատասխանություն կարող է ենթադրել։ Այսինքն դատական ակտը ոչ թե պարտադիր է մյուս կողմերի համար, հանրապետության նախագահի վարչապետի համար, այլ նույնպես պարտադիր է հայցորի համար, պարոն Գասպարյանի համար։ Շատ լավ, այդ դեպքում մեր վարչապետի աշխատակազմը ինչի է մեջբերում սահմանության 139-րդ հոդվացի 2-րդ մասը եւ այդ մասով սահմանված ընթացակարգով ասում, որ զինված ուժերի գլխավոր շտաբի նոր պետի նշանակման գործընթացը, քանի որ շարունակվում է, հետեւաբար ունի Գասպարյանը չի կարող լինել գլխավոր շտաբ։ Տեսեք, 139 հոդվացի ինչ է ասում։ Ասում է մի շարք առաջարկություններ, եթե արել է պարոն վարչապետը եւ հանրապետության նախագահն էլ պասիվություն է ցուցաբերել, իրավունքի ուժով վարչապետի առաջարկը ընդունում է ուժի մեջ։ Դատարանը մի քայլ առաջ է եկել, ասել է վարչապետը չի կարող նման առաջարկ անել նախագահին, ուրիշ առաջարկներ կարող է, նշանակումներ, տարբեր այլ պաշտոններում, ինչը գրված է սահմանադրության մեջ, կարող է անել, բայց պաշտոնից ազատելու առաջարկ վարչապետը չի կարող անել, եթե արել է, դա հետևանք չի կարող առաջարկել։ Նույն բանն է, ես օրինակը բերում եմ, որ վարչապետը նախագահին առաջարկի, չգիտեմ, ընդհանուր իրավասության դատարանի X դատավոր Սինչյանին, ուզում եմ պաշտոնից ազատեմ, առաջարկում եմ պաշտոնից ազատել, հանրապետության նախագահն էլ պասիվություն ցուցաբերի եւ հետո էլ ասեն, դե որ վարչապետի առաջարկությունը նախագահը չի անդրադարձել, չի ստորագրել, բայց համանդրական դատանը չի դիմել,
իրավունքի ուժով դատավորեսին չանը պաշտոնա զրկված է։ Կլինի տենց, իհարկե չի լինի։ Հիմա նույն իրավիճակն է, ուղակի խոսքը վերաբերվում է գլխավոր շտաբի պետին։ Վարչական դատանի կողմից ամսի 15-ի հայցի վերադարձման հանգամանքին էլ դուք անդրադարձաք, կառավարության աշխատակազմը մեջբերում է եւ էլի խաղարկում է, շահարկում է, միգուցե նաեւ մանիպուլացնում է, դա կերևա ձեր պատասխանից, որ ճիշտ հայցատեսակ չէր առաջարկվել եւ դատանը հետ է տվել, հետո արդեն դուք ճիշտ հայցատեսակով եք դիմել։ Այս նյուանսը խնդրում եմ մանրամասնեք, որտեղ է այստեղ բառախաղը կամ մանիպուլյացիան, եթե այդպիսին կա իհարկե։ Տեսեք, յուրաքանչյուր դատավոր գործում է անկախ օրենքի սահմանադրության շրջանակներում եւ իր համոզմունքով կատարում է իր, հա, ընդունում է իր ակտերը։ Դատարանը գտել է, որ այս տեսակ գործով էքսօֆիսիո դատարանը իրավասու է եւ պարտավոր է նույնիսկ, եթե ինքը գտնում է, որ հայցատեսակը ճիշտ չէ, ինքը պետք է դիմողին ներկայացնի, առաջարկի, որ հայցատեսակը շտկվի։ Հիմա մենք ներկայացրել ենք ակտ էինք վիճարկում, դատարանը ասեց, ակտ չկա։ Ես ասում եմ, դատարանը ասում է, որ այս հարաբերություններում որևիցե ակտ չի ձևավորվել, չի ընդունվել, որ դուք էլ գաք ինձ մոտ, ասեք այս ակտը առվոչինչ ճանաչի կամ այս ակտը անբավեր ճանաչի։ Դուք ուզում եք պաշտպանվեք, պաշտպանության ճիշտ ձևը իրավահարաբերության բացակայությունը։ Հիմա երբ որ նայում ենք վարչապետի աշխատակազմի հայտարարությունը, այնտեղ խոսվում է իրավինքի ուժով ընդունված ակտի վերաբերյալ, որով պարոն Գասպարյանը աշխատանքից ազատվել է։ Հիմա հարգելիներս, դատարանը մեր հայցերի վերադարձման որոշման մեջ հստակ արձանագրել է, չկա որևիցե իրավական ակտ։ Եթե չկա որևէ իրավական ակտ, ես չեմ հասկանում վարչապետի աշխատակազմի այս դիրքորոշումը։ Ես ձեզ հասկացա։ Թե նորից իրենք չեն ընդունում դատարանի որոշումը։ Դե Ալեն Սիմոնյանը, որը բարձրաստիճան պաշտոնյա է, այսօր այդպես էլ ասեց, որ չեն ընդունում։ Կառավարությունը ասում է, որ սահմանադիրը նշված սահմանադրական նորմի ուժով ուժի մեջ մտած ակտի շրջադարձի հնարավորություն չի նախատեսել։ Այս հետևաբար Գասպարյանը ազատված է զինված ժողովի գլխավոր շտաբի պետի պաշտոնից։ Ինչ է գրված համարադրության մեջ շրջադարձի մասին եւ ինչ է ասված այս մասին դատավճռում, եթե ասված կա։ Տեսեք, նախ համարադրության մեջ ակտի շրջադարձի մասին բնականաբար ոչ մի բան չէր կարագրվել։ Ակտի շրջադարձը այն է, երբ որ դատական ակտով ինչ որ X բան է որոշվել, հետագայում եւ կատարվել է դատական ակտով այդ ամենը, հետո մեկ այլ դատական ակտով որոշվել է, որ նախորդ դատական ակտը սխալ էր, եւ այն ինչ նախորդ դատական ակտով կատարվել էր, հետ կատարել, ու շրջադարձվում է, այսինքն հետը բերվում։ Տուն եք հանձնել, փողեք վերցրել, հետ ենք տալիս, եւ այլն եւ այլն։ Հիմա այստեղ նորից ես գալիս եմ այն հարցին, ինչ է նշանակում ակտի շրջադարձ, երբ որ դատարանն ասում է ակտ գոյություն չունի։ Էլի գալիս ենք ակտի չգոյությանը։ Ակտ գոյություն չունի։ Երկրորդը, ակտի շրջադարձի խնդիր չկա։ Եթե խոսում ենք ակտից, մոռանանք իրավահարաբերության բացակայությունը, մոռանանք, որ դատարանն ասում է ակտ չկա։ Խոսում ենք ակտից։ Եթե խոսքը գնում է առոչինչ ակտին, որի մասին մենք էինք բարձրաձայնել մեր առաջին հայցում եւ ասում ենք, որ եթե ակտը ընդունվել է ոչ իրավասում մարմնի կողմից, այսինքն այն մարմնի կողմից, որը իրավունք չուներ նման ակտ ընդունել, որ սահմանադրությամբ լիազորված չէր ազատել պարոն Գասպարյանին, բայց ընդունվել է նման ակտ, սա վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 62-ի համաձայն առոչինչ ակտ է, ընդունման պահից ուժը կորցրած ակտ է, կատարման ենթակա չէ։ Հետևաբար իրեն երբ էլ դու ճանաչես, քանի օր հետո էլ իրեն ճանաչես առոչինչ, համարելու ես, որ ինչ եղել չի եղել, առոչինչ էր, կատարումն էլ փջվում է։ Դրա համար եթե նույնիսկ դատարանը մեզ չասեր ակտ չկա, վարույթ ընդուներ մեր ճանաչման հայցը ապահովումն էլ կիրառել, ստեղ շրջադարձի հարց չէր լինելու։ Ասելու ենք, որ քանի որ պաշտոնից ազատումը եղել է առոչինչ ակտի հիման վրա, ուժի մեջ չմտած ակտի, որովհետև ընդունման պայծ օրենքն ասում է ինքը ուժի մեջ չի։ Ու կատարմանը ենթակա չէ, ոչ մեկ չի կարող մատնանշել այդ ակտը եւ ասել, որ պարոն Գասպարյանը աշխատանքից ազատված է։ Ես ձեզ հասկացա։ Սա ոչ միայն հանցագործության դասագրքային օրինակ է, այլև սահմանադրական կարգի հերթական տապալում։ Սահմանադրագետ Գոհար Մելոյանն էր այսպիսի գրառմամբ հանդես եկել,
օրինակ գազմանի գործի վերաբերյալ վարչապետի աշխատակազմի մեկնաբանության մասին։ Կառավարության այսօրինակ մեկնաբանության մեջ իսկապես հանցակազմ կա, եթե այո, արդյոք պատրաստվում եք այդ մասին էլ հաղորդում տալ։ Տեսեք, մի բանա կառավարության աշխատակազմը ինչ որ դիրքորոշում հայտնի, ինչ որ մի ակտի մասին, ինչքան էլ բարոյական լինի դատական ակտի հետ չհամաձայնվելը, ինչքան դիրքորոշումը հայտնեն։ Այլ բանա կոնկրետ քայլելով խոչընդոտել դատական ակտի կատարումը, լրիվ տարբեր բաներ են։ Հիմա պարոն Գասպարյանը պաշտոնավարում է, ոնց որ դատարանն է, որը շարունակում է պաշտոնավարել։ Որ պահին կլինի խոչընդոտ, որպիսի պարոն Գասպարյանը չկարողանա շարունակել, կան ասեն, չէ, դու չես, չգիտեմ, ես չեմ էլ պատկերացնում, որ ինչ-որ չգիտեմ, խումբ գա, մտնի սենյակ և ասի, չէ, դուք չեք գլխավոր շտաբի պետը, խնդրեմ հեռացեք։ Կլինի նման խոչընդոտ, կհասկանանք խոչընդոտի ծավալը, կհասկանանք խոչընդոտի անձին և բնականաբար քրեական օրենսգրքի շրջանակներում հաղորդում կներկայացնենք իրավապահ մարմիններին, ասելով, որ այս կամ այն պաշտոնատար անձը չի կատարում օրինական ուժի մեջ մտած դատական ակտը։ Դա հանցագործություն է համաձայն մեր քրեական օրենսգրքի։ Որ իրավապահ մարմիններին, որոնք իշխանությանն են պաշտպանում։ Ամեն դեպքում մենք ընտրել ենք իրավական ճանապարհը։ Վստահում ենք, չենք վստահում, քիչ ենք վստահում, դա կապ չունի։ Մենք պարոն Գասպարյանը որդեգրել է այդ քաղաքականությունը։ Շարժվում ենք իրավական ճանապարհով։ Ինչ վերաբերվում է սահմանադրական կարգի տապալման ասացին, այստեղ Տիկին Մելոյանի գաղափարը իմ կարծիքով հետևյալն է։ Եթե մենք ընդունում ենք, որ իրավական պետություն ենք, եթե մենք ընդունում ենք, որ իրավունքի գերակայությունը մեր մոտ աշխատում է, մենք նաև ընդունում ենք, որ դատական ակտերը անվերապահ ենթակայ են կատարվան։ Եթե խոչընդոտում ենք դատական ակտի կատարմանը, չենք ենթարկվում դատական ակտին, դա նշանակում է փաստացիորեն, փաստորեն մենք վիժեցնում ենք սահմանադրության կարևոր, հա, հոդվածների կատարումը, որը ընդհանրական քրեական օրենսգրքում անվանված է սահմանադրական կարգի տապալում։ Անձամբ ես այդ հոդվածը համարում եմ իրավական որոշակյության լուրջ խնդիր ունեցող եւ առհասարակ պետքա դա վերացվեր սահմանադրական դատարանում գործել կար Տաճանս խանուն պարոն Քոչարյանի գործով էր, վերջնական որոշում շուտով պետք է որ լինի, որովհետև դատավորի դիմումը այնուհանդերձ սահմանադրական դատան է, եւ մենք իմ կարծիքով պետք է որ սահմանադրական դատան այդ հոդվածը հակասահմանադրական ճանաչի, որովհետև որոշակի չես։ Ամեն ինչ կարող են բերել, կապել սահմանադրության առաջին մի քանի հոդվածներին եւ ասել, այ դուք ձեր քայլերով այս հոդվածները վիժեցնում եք, չեք կատարում, ուրեմն դուք առանձնապես ծանր հանցագործություն է կատարել։ Օրինակ, մեր երկիրը սոցիալական պետություն է, բայց մեր գործադիրը ինչ որ որևիցե նորմալ սոցիալական ծրագիր չի անում։ Հիմա ի՞նչ, սահմանադրական կարգը տապալվեց, որտեվ սոցիալական պետություն կոչվածը չի իրագործվում։ Իհարկե ոչ։ Շնորհակալ եմ, մեզ մոտ բարի ծառայություն մաղթել պարոն Գասպարյանին եւ մեր զինված ուժերի ամբողջ անձնակազմին։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցին։ Ես էլ եմ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց Սոնիկ Գասպարյանի շահերը ներկայացնող փաստաբան Արթուր Հովանեսյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։ Օրվահարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։